Պարոն Պապոյան, ԿՊ վարչության ընտրություններում դուք պատվավոր երկրորդ հորիզոնականում եք, այս անգամ էլի հույս ունեք, որ ձեր ձայները երկրորդը էլի կլինի, դե Փաշինյանից հետո, բնականաբար Փաշինյանից հետո։ Տեսեք, կլինեմ երկրորդը, չորրորդը, թե 14-րդը, դա բացարձակապես որոշում են մեր պատվիրակները։ Եվ կուսակցությունը ինքը անընդհատ այսպես կենթանի օրգանիզմ է ու նաև պատվիրակների շրջանակն է բարբերաբար փոխվում։ Օրինակ, այս ընթացքում կան տարածքային կառույցներ, որոնք որ լուծարվել են, ստեղծել ենք նոր տարածքային կառույցներ, եղել են գործող տարածքային կառույցներ, որտեղ խորհուրդներն են փոփոխության ենթարկվել, ոչ շատ, բայց որոշ դեպքերում ավագանիներ կամ պետական պաշտոնյաներ են փոխվել, այսինքն ընտրողների շրջանակը նույնպես անընդհատ որոշակի փոփոխության է ենթարկվում եւ դա լավ է այն իմաստով, որ կենսունակություն է անընդհատ տալիս, բայց մեծ հաշվով հիմա իմ կարծիքով մենք ոչ թե ու առաջին 50-յակի մասով։ Մենք առաջին 50-յակի ուզում ենք առանձնացնենք առաջին 50-յակը, որտեղ մեծ հաշվով կապ չունի թե ով որտեղում է, որովհետև 50-րդը կարող է օրինակ երբ որ տեղի ունենա քարոզարշավ հայտնվել, ասենք 19-րդ տեղում եւ 50-ից հետո այ շատ կարեւոր է, որովհետեւ 50-ից հետոյի դեպքում իհարկե վարչությունը ունի որոշակի իրավասություններ, սահմանափակ փոփոխություններ անելու, բայց հիմնականում հենց էլի մեր պատվիրակներն են որոշելու, ասենք 50-ը, 51-ը եւ մինչեւ ենթադրենք 258-ը կամ 270-ը ովքեր են լինելու։ Արդյոք այս ընտրությունները մի տեսակ ձևական չի, դեմոկրատիա խաղալու համար չի, պարոն Պապոյան, որովհետև ըստ էության, երբ որ հետևում ենք ձեր կուսակցության վարչանալական ընտրություններին, կուսակիցների հետ կապված, նույն Հայկ Սարգսյանի կամ այլ պատգամավորներ չընդգրկվեցին եւ օրինակ դուք հանրությանը չներկայացրեցիք հիմքերը։ Ինչ հիմքով այդ մարդիկ ձեր ցուցակում չընդգրկվեցին։ Ես կարծում եմ, որ այն գործընկերները, որոնք որ չեն հայտնվել, միայն այդ մարդիկ չեն, մոտավորապես ես որքան հիշում եմ, մինչև 100 հոգի տարբեր պատճառներով, տարբեր գործընկերներ ցուցակում չեն հայտնվել, այդ ընկերները մեր կուսակցության անդամներն են, նրանք շարունակում են մեր սիրելի կուսակցական գործընկերները մնալ եւ ես կարծում եմ, որ եթե որևէ անձի օրինակ պայմանական խորհրդարանի ցուցակում վարչությունը չի տեսել, դա չի նշանակում, որ որևէ այլտեղ չի կարող տեսնել եւ ես կարծում եմ, որ այս process-ը ինքը նորմալ է, մենք խորհրդարանի ցուցակ ենք ընդամենը կազմում, ընդամենը չէ, խորհրդարանական ցուցակ է, այսինքն մարդը կարող է համայնքային կամ գործադիր իշխանությունում այլ տեղում շարունակել որևէ աշխատանքով զբաղվել, ինչ վերաբերվում է ձևական է թե ոչ, իմ կարծիքով ձևական կլիներ, եթե ցուցակը վարչությունը օրինակ նստեր եւ կազմեր կամ վարչության նախագահը, տեսեք ինչ է տեղի ունեցել, վարչությունը իր լիազորությունը, այսինքն մենք մեր կանոնադրությամբ ունենք այդպիսի լիազորություն։ Մենք կարող ենք ցուցակը կազմել առաջին համարից մինչև ենթադրենք նույն 272-րդ համարը եւ բերել համաժողովում օրինակ ամբողջը հաստատել կամ առաջինը հաստատել, առաջին 30-յակը հաստատել, ինչպես մեր օրենսդրությամբ նախատեսված է եւ ինչպես անում են կարելի ասել գրեթե բոլոր կուսակցությունները, բայց մենք այդպես չենք արել եւ ես կարծում եմ, որ ձեր հարցի պատասխանը ի վերջո կլինի մեր ընտրացուցակը եւ որտեղ որ օրինակ դուք կարող եք ենթադրում եմ, որ կլինեն այսպես ասած որոշակի անակնկալներ, չի կարող ընտրությունը չունենալ անակնկալ, այսինքն այլ պայմաններում ենթադրենք նույն վարչության պայմաններում այդ մարդը կարող է 50-յակում չհայտնվել, այ հիմա կհայտնվի կամ որոշ մարդիկ միգուցե դուք պատկերացնեիք, որ կլինեն 50-յակում, բայց հիմա չլինեն 50-յակում, որովհետև ընտրություն հենց այդպիսի բան է։ Ընտրության մեջ միշտ եւ իհարկե պահպանվում է հիմնականում օրինաչափությունները, բայց նաեւ երբեմն լինում են անակնկալներ, ինչը նորմալ է, այսինքն ընտրական process այս դրանով էլ առանձնանում է։ Պարոն Պապոյան, դաշտում ուժեր, որոնց դուք այս պայմանությամբ ձեզ մրցակից եք համարում, օրինակ Ռուսաստանցի գործարար Ջո վարչապետի տեխնատու վարչապետ լինելու ցանկություն է հայտնում, սահմանադրություն իրեն հարմարեցնելու ծրագրավորած եք դրանց։ Բոլոր քաղաքական ուժերը մեզ մրցակից են, այսինքն բոլոր այն ուժերը եւ բոլոր այն անհատները, որոնք կարող են առաջադրվել որպես ազգային ժողովի պատգամավորի տեխնացու,
մեր մրցակիցն են։ Ձեր նշած անձնավորությունը մրցակից չէ այն պատճառով, որ ինքը չի կարող դառնալ ազգային ժողովի падգամավոր եւ ինքը չի կարող առաջադրվել ազգային ժողովի падգամավոր։ Օրինակ ենթադրենք մենք չենք կարող Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի համար տեխնատություն առաջադրել, որովհետև մենք չենք ծնվել Միացյալ Նահանգներում։ Օրինակ Ռոբերտ Քոչարյանի թոռները կարող են Միացյալ Նահանգների նախագահի տեխնատություն առաջադրել, որովհետև իրենք ծնվել են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չնայած այն հանգամանքին, որ Ռոբերտ Քոչարյանի նախագահությունից հետո են ծնվել, ենթադրվում է, որ իրենց պապը այնպիսի պետություն պետք է կառուցած լիներ, որ ուզենար, որ իր թոռները ծնվեին Հայաստանում, բայց ինքն էլ է հասկացել, որ իր կառուցած պետությունում հարմար է գտել, որ Միացյալ Նահանգներում ծնվեն իր թոռները, բաբար օրինակ ես եւ դուք եւ մեզ դիտող մարդկանց մեծ մասը վստահաբար չի կարող օրինակ Միացյալ Նահանգների նախագահ դառնալ, բայց օրինակ Ռոբերտ Քոչարյանի թոռները կարող են դառնալ, տեսականորեն կարող են դառնալ, որովհետեւ ծնվել են Միացյալ Նահանգներում։ Հիմա այդ նույն տրամաբանությամբ ձեր ասած անձը չի կարող դառնալ Հայաստանում ազգային ժողովի падգամավոր, ոչ էլ վարչապետ, որովհետեւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը դա թույլ չի տալիս, հետեւաբար այս առումով հարցը փակ է։ Ես կարող եմ խոսել 3 միլիոն չէ, բնականաբար չափահասություն եւ այլն, մի հաստատ ասենք օրինակ մոտ 2 միլիոն մարդ վստահաբար կարող է առաջադրվել կամ ավելի քան 2 միլիոն մարդ ուրեմն Հայաստանում կարող է առաջադրվել, որոնք որ համապատասխանում են մեր սահմանադրությամբ նախատեսված կանոններին եւ պահանջներին։ 3 միլիոն վարչապետ ունենք, 3 Դե չէ, մենք ունենք օրինակ մինչև 18 մինչև 25 տարեկան ներողություն։ Մինչև 25 տարեկան օրինակ քաղաքացիներ ունենք, որոնք որ չեն կարող դառնալ падգամավորի տեխնատու։ Նույն կերպ օրինակ ունենք քաղաքացիներ, որոնք որ երկքաղաքացիության կամ ռեզիդենտության խնդիր ունեն, դրանք հնարավոր չէ, այսինքն այդ կանոնը հնարավոր չէ խախտել, հետեւաբար այդ տրամաբանությամբ ձեր նշած քաղաքացին չի կարող դառնալ։ Ասում եք գանք մեծամասնություն դառնալ, հետո հարմարացնենք այդ մետրությունը, որ կարողանանք այդ 48 հոդվածը դառնալ վարչապետ։ Հարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ եւ ընտրական օրենսգրքի մեջ այդ ամեն ինչը շատ հստակ գրված է եւ դուք ձեր հարցի պատասխանը հետեւյալն է. այդ մարդը չի կարող դառնալ ազգային ժողովի падգամավոր եւ չի կարող դառնալ վարչապետ։ Վերջ այդ թեման փակի։ Պապայա սահմանադրությունների հարմարեցնելու մասին խոսել է Ադրբեջանի նախագահի Համալիևը, Ֆրանսիան 4-ին բացարձակություն նշելով, որ կառուցում պայմանագիր չի ստորագրվել, քանի որ Հայաստանի սահմանադրությունը բաց չէ։ Այդտեղ նորություն չկա այն իմաստով, որ մենք կարծում ենք, որ մեր սահմանադրությունը խոչընդոտ չէ խաղաղության պայմանագիրը կնքելու համար, եւ մենք պատրաստ ենք հենց վաղն էլ կնքել խաղաղության պայմանագիրը եւ այդ այսինքն եւ հայտարարության մեջ եւ մեր մոտեցման եւ մեր դիրքորոշման մեջ ոչ մի նորություն չկա եւ մենք շարունակում ենք կարծել, որ կարող ենք կնքել խաղաղության պայմանագիրը անգամ այս վիճակով, որովհետեւ մեր սահմանադրական դատարանը տվել է հստակ գնահատական, որ դա չի հակասում։ Բայց մենք ենք ասում, ոնք ենք պատասխանել, բայց իրենք ասում են չենք ստորագրել։ Շատ լավ, դե հիմա ես ասում եմ, որ մենք այդտեղ մեր դիրքորոշումը նույնն է, շարունակում է մնալ եւ մենք տեսնում ենք, որ կա գործընթաց, այդ գործընթացը բավականին լավ տեմպերով առաջ է գնում եւ փաստը նա է, որ հաստատվել է խաղաղություն, փաստը նա է, որ սահմանին զինվորներ այլևս չեն զոհվում, փաստը նա է, որ մեծ ենթակառուցվածքային եւ ներդրումային ծրագրեր են իրականացվում Հայաստանի Հանրապետությունում, այդ թվում հիմնականում ամերիկյան ներդրումներով, որոնք որ իմ կարծիքով ամենամեծ երաշխիքն են տարածաշրջանում տևական խաղաղության եւ իհարկե Հայաստանի տնտեսական զարգացման։ Ինչու Ադրբեջանը նախապայմանների տեսքով շարունակում խոսել։ Փոխեք, կստորագրեն, չփոխեք, չենք ստորագրել։ Ես նշեցի, որ մենք կարծում ենք, որ այդ երկու հարցը իրար հետ կապ չունեն, այսինքն մնացած հարցերը, դրանք այլ հարցեր են, հա, բայց մենք կարծում ենք, որ սրանք իրար հետ կապ չունեն եւ հետեւաբար մեր դիրքորոշումը նույնն է եւ ես այստեղ այս հնչած մտքերի մեջ նոր բան ինչեւ հիմա չեմ լսել։ Դրանք ամերիկյան ներդրումներ են, դրանք թե Հայաստանի քաղաքացիների համար ասք։ Որը, որ ասեք։ Ոչ
դուք ինտերը դասեցիք անվտանգությունը ամերիկյան ներդրումները դրանք են տեսեք, նույն թրիփի դեպքում Հայաստանը ոչ մի դրամ չի ծախսել։ Տրամադրել է հող, որը իհարկե փող է, հասկանալի է, բայց վարկ չենք վերցրել, պետական բյուջես գումար չենք տվել, պարտատոմս չենք թողարկել եւ այլն։ Ամերիկյան կողմը գումար, մենք հող։ Այս դեպքում ստացել ենք ու ստանում ենք շատ լավ արդյունք։ Nvidia-ի դեպքում ինքը խոշոր ներդրումային ծրագիր է, որտեղ ներդրողները եւ Հայաստանից են, եւ Միացյալ Նահանգներից եւ աշխարհի տարբեր երկրներից։ Իսկ իրենք անընդհատ գումար են հավաքում ու այդ պրոյեկտի նախնական փուլում, եթե խոսում ենք $500 million մասին, այդ $500 million արդեն կարծես թե ոնց որ ներդրվել է կամ ներդրման process-ում է եւ հիմա արդեն խոսում ենք $4 միլիարդ մասին, այսինքն ու ես որքան գիտեմ այդ $4 միլիարդ գումարի մի մեծ մասը, եթե ոչ ամբողջը, արդեն հավաքվել է, այսինքն ինվեստորները հավատում են պրոյեկտին ու փողը դրել են, որոնք տարբեր երկրներից աշխարհի։ Այսօր որ ներդրում ես անում, պարտադիր չի Հայաստանից կամ Ամերիկայից, մեծ պրոյեկտի մեջ ներդրումային ընկերություններում այսօր ներդրողները փնտրում են լավ ներդրումային պրոյեկտներ, որ իրենց ազատ գումարները ներդնեն եւ իրենք հավատում են այդ պրոյեկտին։ Պարոն Պապոյանի եւ Վենսի հետ հանդիպմանը արդյոք քննարկվել է Իրանի հետ առևտուր անելու ամերիկյան մաքսատուրքերի հարցը եւ ինչ որոշում կա։ Ես տեղյակ չեմ կոնկրետ չեմ կարող պատասխանել, բայց ես գիտեմ, որ օրակարգում ցանկացած հարց, որը Հայաստանին հետաքրքիր է, միշտ էլ քննարկվում է ցանկացած հանդիպմանը, մենք այդպիսի սահմանափակում չունենք։ Պարոն Պապոյան, երեք Նիկոլ Փաշինյանը բավական հետաքրքիր հայտարարություն արեց Թրիփրով անձնավար երկաթուղու հետ կապված եւ ասաց, որ ուղիղ տեքստով, որ Հայաստանը մտադիր է կոնստիտուցիոն կառավարումը տալ մեկ այլ երկրի, որը լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի եւ Հայաստանի հետ։ Արդյոք կա Ռուսաստանից որոշակի արձագանք այս առումով, արդյոք ռուսական կողմի հետ որևէ քննարկում եղել է այս հարցի հետ կապված եւ այդ երրորդ երկրի հետ կապված այդ երկիրը, որը երկուսի հետ լավ հարաբերություններ ունի, ու մասին է խոսքը կան այդ շրջանակներ երկրներ։ Աշխարհում կան երկրներ, որոնք որ շատ լավ հարաբերություններ ունեն եւ Միացյալ Նահանգների հետ, եւ Հայաստանի հետ, եւ Ռուսաստանի հետ, երկրներ նույնիսկ կան, եւ իմ տպավորությամբ նաեւ փող էլ ունեն։ Եվ շատ լավ ես այդ մեխանիզմի մասին է վարչապետը խոսել, այստեղ խնդիրը ուրիշ տեղ է։ Խնդիրը նրանում է, որ մեզ պետք է որպեսզի այդ, այսինքն սա Ռուսաստանի դեմ չէ, սա Հայաստանի համար է։ Եթե Ռուսաստանը կարողանա այդ ներդրումները անել եւ Ռուսաստանը կարողանա սպասարկել ռուսական կողմը, կարողանա սպասարկել այդ համակարգը, որ Հայաստանի միջով այդ բեռները անցնեն եւ մենք դրանից քաղաքական եւ տնտեսական անվտանգային օգուտներ ունենանք, մենք խնդրեմ չունենք։ Խնդիրն անում է, գիտեք, աշխարհակական դասավորվածությունները այնպիսին է։ Այսինքն մենք չենք կարող ասել, դե եկեք օրինակ այս երկրի համար մեր շահերը ենթադրենք զոհենք։ Չենք կարող ասել։ Ցանկացած պարագայում, երբ որ դրվի Հայաստանի եւ ԱՄՆ-ի շահ, մենք Հայաստանի շահն ենք պաշտպանելու։ Դրվի Հայաստանի, Ռուսաստանի շահ, Հայաստանի շահն ենք պաշտպանելու։ Հայաստան, ԵՄ, Հայաստան, Չինաստան, Հայաստան, Իրան, բոլորին շատ սիրում ենք, բոլորի նկատմամբ հարգանք ունենք, բայց ցանկացած պարագայում, երբ որ դրվի մի նժարի վրա Հայաստանի ու որևէ բարեկամ, գործընկեր, ռազմավարական դաշնակից, մենք մեր շահն ենք բնականաբար առաջնահերթ համարելու։ Այնտեղ, որտեղ մեր եւ իրանց շահերը կհամընկնեն կամ նույնական կլինեն, շատ ուրախ կլինենք նաև մի բան անենք, որը նաև իրենց շահերից կբխի։ Այսինքն այստեղ եւս որևէ մեծ հաշվով դեռ խնդիր ես չեմ տեսնում։ Այսինքն էլի համարում ենք նորմալ, սա է ամբողջ խնդիրը։ Արձագանքա ռուսական կողմից այս առումով քննարկում եղել է, որ երկաթուղի կոնստիտուցիոն կառավարումը կարող է։ Դե որոշակի արձագանքներ դուք մամուլում նաև վերջին օրերին տեսնում եք, ինչ որ տրամաբանությամբ կա, էլի եմ կրկնում, ուրախ կլինենք, մեր համար շատ կարևոր է, որպեսզի բեռը այդպես գա, մտնի Ադրբեջանից Հայաստան, հետո նորից Ադրբեջան, հետո նորից Հայաստան, հետո գնա Թուրքիա։ Մեր համար դա շատ, որտեղ դա Հայաստանի Հանրապետության շահն է պահանջում շրջան։ Եվ դրա հանելու համար, եթե պետք է բանակցենք այս երկրի հետ, այն երկրի հետ, այս մեկին խնդրենք, այսպես առաջարկենք եւ այլն, այդ պիտի մենք փորձենք անել, սա է։ Մենք չենք կարող ասել
եթե Ռուսաստանը լիարժեքորեն կարողանա ապահովել այդ երկթուղու երկաթգծի աշխատանքը, մենք պատրաստ ենք թողնել դա ռուսական կողմին։ Ես կարծում եմ, որ սա ես այսպես եմ ձևակերպում խնդիրը։ Սա որևէ կերպ մեր կողմից որևէ երկրի դեմ ուղղված քայլ չէ։ Սա հակառուսական, հակաիրանական, հակաամերիկյան, որևէ հակաբան չկա, սա պրոհայկական է, եւ եթե այդ պրոհայկականության մեջ մեր շահը կապահովվի, մեր համար որևէ տարբերություն չկա, բայց այսօր տեսնում ենք ցավոք սրտի իրավիճակն այնպեսին է, որ մեր որոշ գործընկերներ կամ մեր գործընկերների մի մասը իրար հետ չեն կարողանում լեզու գտնել։ Հիմա դրա արդյունքում մենք էլ պիտի փորձենք մեր խնդիրները ինչ-որ կերպ լուծենք։ Պարոն Պապոյան, եթե Նիկոլ Փաշինյանը երեք ասաց, որ թրիպի շրջանակներում կան պետություններ, որոնք չեն ուզում, որ երկաթգիծը երաշխող մտնի Հայաստան, այնուհետև գնա Թուրքիա, ովքեր են այդ երկրները, ասեք, օրինակ հնարավոր։ Ես կարծում եմ, որ տեսեք, ես կարծում եմ, որ եթե վարչապետը երկրների անունները չի տվել, ուրեմն դա նպատակահարմար չէ, որ տանք։ Հակառակ դեպքում ինքը կտար։ Իսկ ինքնիշխան Հայաստանը չի կարող օրինակ այդ երկրներին ստիպել փոխել իրենց կարծիքը եւ ունենալ այն, որ մենք ենք։ Ինքնիշխան Հայաստանը կարող է իր շահերը պաշտպանել։ Ինքնիշխան որևէ երկիր շատ դժվար եմ պատկերացնում, որ ստիպի որևէ մեկին ինչ-որ բան անել։ Հենց դա է ինքնիշխանությունը նրա մեջ է, որ քեզ չեն կարողանում ստիպել, որ դու քո շահերի դեմ բան անես։ Ինքնիշխանությունը այն չի, որ դու ստիպես մյուսներին քո շահերի համար իրենց շահերը զոհեն։ Դա ուրիշ բան է ձեր ասածը։ Ինքնիշխանություն ասելով նկատի ունենք այն, որ Հայաստանի իշխանությունները ցանկացած պարագայում, երբ որ ինչ որ հարց է առաջանում մեր շահերի եւ այլ երկրների շահերի, կարողանում են մինչեւ վերջ մեր երկրի շահերը պաշտպանել։ Ցավոք, միսմա պիտի ցավոք արձանագրեմ, մեր անկախության պատմության մեջ քիչ են այդ դեպքերը, որ մեր շահերն է պաշտպանվել բոլոր դեպքերում, որտեղ մենք տեսել ենք այդ որոշումները ոնց են կայացվել։ Ոնց են կայացվել, ընդ որում ես այդ կայացնողները հաճախ չեմ կարծում, որ շատ ուրախ են եղել, որ այդ որոշումները կայացրել են։ Բայց հենց ինքնիշխանությունը նրա մեջ է կայանում, որ երկրի ղեկավարը կարողանում է երկրի շահը պաշտպանել։ Իսկ մենք ռեսուրս չունենք, մենք վերցնենք մեր ձեռքը եւ այդ կառավարումը մենք իրականացնենք։ Սա որևէ այլ երկիր չվաճառի։ Նա կարծում եմ, որ ամենանախընտրելի տարբերակը բոլոր տարբերակները քննարկված են եւ ամենանախընտրելի տարբերակը, որը կա այս պահին, դա նա է ինչ որ վարչապետը առաջարկել է, այսինքն լինի մի գործընկեր, ով բոլորի հետ ունի շատ լավ հարաբերություն եւ կարողանա չի դառնա կոնֆլիկտի որոշակի կողմ, այլ կդառնա հավասարակշռող եւ կարծում եմ դա վատ տարբերակ չի լինի, բայց դա հասկանալի է, որ դա ինվեստիցիոն առաջարկ է, իսկ դու առաջարկը անում ես, մյուս կողմը պետք է իր հաշվարկները անի, տեսնի տեղից ինքը ինչ է շահում, իսկ փող պիտի ինքը ունենա մեջը, հետաքրքրություն պետք է ունենա, պարզից պարզ, եթե իր երկրից պիտի փող բերի դնի այստեղ ինվեստիցիա անի, պետք է հետո հասկանա այդտեղից ինքը կարող է այդ եկամուտները հետ ստանալ, թե ոչ։ Շնորհակալ եմ շատ։ Հավանիչ տեսանյութ եւ բաժանորդագրվիչ նորությունները բաց չթողնելու համար։